մտեք։ Բար երեկո հարգելի հայրենագիստներ ջան։ Ինքան հուզված եմ, չգիտեմ էլ ինչը սկսեմ։ Հարգելի հայրենագիստներ ջան, մենք առավոտ 3 գիշերվանից գցել ենք իմ խնդրանքը, որ ինձ օգնեք, օրենսդրի օգնեք, վիրահատության փող է պետք։ Շատ շնորհակալ եմ բոլորիցդ շատ շնորհակալ եմ։ Facebook-ով որ նայ online-ը մի զանգեք էլի ծերից, մի զանգեք թողեք խոսամ կարևոր բան։ Ժողովուրդ ջան, ուրեմն շատ կարևոր հայտարարություն, շատ շնորհակալ եմ աշխարհի հայրից, իմ հանդիսատեսից։ Ես այսօր ասել եմ էլի կրկնում եմ, որ իմ հանդիսատեսն ինքան հզորեր իմ կյանքս կփրկե, բայց այսօր ասենց մի հատ բան եղավ։ Ամերիկայից մի բարերար Գրիգոր Թեր մի րոպե, ինքան դժվար ազգանում է, ժողովուրդ ջան, ես ինչ կանեք զանգում։ Ժողովուրդ ջան, խնդրում եմ, հաստատ Facebook-ում զանգողներ, տեսնում եք, որ ես online եմ արել, կարևոր բան եմ ասում մարդկանց, մի զանգեք էլ ինձի, վայ, մի զանգեք, մինչև հայտարարությունը սանեմ, պրզնեմ, ուրտեղ էր գրած այդ բարերարի սանունը։ Թերմենջան։ Ուրեմն Ամերիկայից զանգարեցին ինձ, Գրիգոր Թերմենջան, ես չեմ ճանաչում իրան, չեմ ճանաչում, բայց ինքը ամբողջ վիրահատությանս գումարը փոխանցեց մի ժամ առաջ ինձ, ու այդ ընթացքում Ռուբեն Հայրապետյանն էր կապվել ինձ հետ, գումարը ուղարկում էր ինձ, մինչև գումարը հասավ, Գրիգոր Թերմենջանը իմ վիրահատությանս գումարը ուղարկեց, ես զանգեցի, ասեցի, որ պարապետյան, գումարը արդեն կա, ձեր գումարը կարող եք հետ ստանալ, ինքը ասեց, ոչ աղջիկ ջան, քեզ բուժման փող է պետք, հետ վիրահատական, քեզ լիքը դեղերի փող է պետք, ու վիրահատությունից հետո պետք է բուժվես, այդ փողը ես նվիրում եմ քեզ, ես հետ չեմ վերցնում, տվել են օպերացիայի գումարը, լավ են արել, այդ փողն էլ ես քեզ տալիս եմ հետագա բուժման փող։ Ուրեմն ժողովուրդ ջան, իմ բարերարներն են Գրիգոր Թերմենջանը, որը տվեց իմ ամբողջ վիրահատության փողը, և Ռուբեն Հայ։ Ժողովուրդ ջան, քանի որ կապը լավը չեք ընդդադվի, նորից կրկնեմ, ուրեմն Ամերիկա հայ Գրիգոր Թերմենջան, ես իրան չեմ ճանաչում, Աստված իրան օգնական, իր ամբողջ ընտանիքին օգնական, տվելա ամբողջ վիրահատությանս փողը մի ժամ առաջ, դրանից 5 րոպե հետո ուղարկել է Ռուբեն Հայրապետյանը, ճիշտ է, ուղարկել էր վիրահատության համար, բայց ես որ ասեմ, ասեցի արդեպեջի վիրավության գումարը ես ունեմ, Ռուբեն Հայրապետյանը ասեց, այդ փողը քեզ, որովհետև վիրավատությունից հետո քեզ բուժման փող է պետք, աղջիկ ջան, այդ փողը վերցրա ու բուժվի։ Նա նվիրեց ինձ այդ 3 միլիոն դրամը, Ռուբեն Հայրապետյանը, իմ երկու բարերարները, բայց ժողովուրդ ջան, դուք էլ եք շատ ուղարգե այսօրվա ընթացքում, խնդրում եմ, էլ չուղարգեք, աղաչում եմ ձեզ, էլ չուղարգեք, որովհետև այդ ամբողջ գումարը կա, հա, սխալ եմ սխում, ամբողջ գումարը կա, մի բան էլ ավել կա, ձեր ուղարկածն էլ, ես ինչքան ավելացավ վիրահատությունից հետո ու իմ այդ վիրահատական վերականգնումից հետո, բնական է ինչքան ավելացավ, ես բարերարություն եմ անելու հիվանդ ինչ-որ կարիքով ընտանիքի, դա միանշանակ, դա միանշանակ, ձեր ուղարկած գումարը, ժողովուրդ ջան, որովհետև դուք այսօր ամբողջ օրը ինձ աշխարհի տարբեր ծերերից գումար եք խրկել, ես դեռ չգիտեմ ինչքան եք ուղարկել, ազնվությամբ ես դեռ հաշվի համարս չեմ նայել, որովհետև չեմ պատկերացրել, որ մի օրվա մեջ կարող է այդ գումարը հավաքվի, ես վաղը անպայման կստուգեմ իմ հաշվի համարը, ժողովուրդ ջան, անպայման իմ հաշվի համարը կստուգեմ, կիմանամ ինչքան իմ հանդիսատես, ես չգիտեմ ինչ ձևի շնորհակալություն հայտնեմ ձեզանից, ես այսօր հասկացա, որ արժեր ապրել, արժեր հիվանդանալ, որ հասկանայի, թե իմ հանդիսատեսը ինչքան հզոր է, որ իմ հանդիսատեսը, ես այսօր առավոտից ձեր հեռախոսազանգերին եմ պատասխանել, դուք անընդհատ զանգել եք, ես չգիտեմ, ազնվությամբ ես վաղը լրիվ թղթով բանով կհրապարակեմ, թե ինչքան է իմ հանդիսատեսը ինձ փող ուղարգե, ու ես չէի պատկերացնում, որ կան նաև այնպիսի բարերար մարդիկ, ինչպես Գրիգոր Թերմեջանը ու Ռուբեն Հայրապետյանը, որ այդ կարգի բարերարություն կանեին, մեկը ուղարկեցին վիրահատման գումարը, իհարկե Ռուբեն Հայրապետյանն էլ էր վիրահատման համար ուղարկում, բայց երբ իմացավ այդ գումարը արդեն կա, ասեց,
Լիքը դեռ բուժվելու ես, հետ վիրահատական process կա, բուժումներ կա, աղջիկ ջան, այդ փողը վեր ծրա, որ բուժվես, ես քեզ եմ նվիրում։ Ու չգիտեմ ինչ ձևի, ասեմ, նախ առաջինը իմ հանդիսատես, իմ ժողովուրդ, ես առաջինը ձերն եմ։ Ու այդ ժողովրդի մեջ այո, իրոք մտնում է նաև Գրիգոր Թերմենջանը, նաև Ռուբեն Հայրապետյանը, որոնցից աշխարհի չափ շնորհակալ եմ։ Աստված բոլորիդ պահապան, Աստված թող բոլորիդ առողջություն տա վերջում ինձ։ Շատ շնորհակալ եմ, ստոպ տվեք, խնդրում եմ, էլ փող չուղարկեք հաշվի համարներին, որովհետև արդեն գումարը մի բան էլ ավել կա, իսկ այդ ձեր ուղարկածի ամեն ինչը ինչ որ ավելանում է, ես անպայման պետք է բարեգործություն անեմ, որովհետև դուք ինձ եք օգնել, բայց էլ իմ արդիկ օգնության կարիք ունեն։ Ինձ արդեն բավականին Ռուբեն Հայրապետյանը, Գրիգոր Թերմենջանը օգնել են, ես շատ շնորհակալ եմ ու խնդրում եմ էլ փող չուղարկեք, շատ շնորհակալ եմ, չգիտեմ խոսք չեմ գտնի սելու ժողովուրդ ջան, արժեր իրոք հիվտնալ որ վայելել ես ձեր սերը, ես ձեր համախմբված ինձի փրկելու պրոցեսը, իսկականից ու իրոք ոչ ճանաչում եմ Գրիգորին, ոչ ճանաչում եմ Ռուբեն Հայրապետյանին, ճանաչում եմ որպես մեր Ռուբեն Հայրապետյան, որպես լավ մարդ, բայց ես անձամբ չեմ ճանաչել ոչ իրան, ոչ Գրիգորին, ու այսօր իրանք ինձ սատարել են, էլի եմ կրկնում, վիրահատության ամբողջ գումարը փոխանցել է Գրիգորը, ու նույն չափի գումար 3 միլիոն ինձ նվիրել է Ռուբեն Հայրապետյանը որպես հետագա բուժման նպատակով։ Ես ոչ մեկից պահելու չունեմ, ու ժողովուրդ ջան, ասում եմ, ձեր ուղարկած փողերը, հավաքված փողերը պետք է բնականաբար գնա բարեգործության, ինչ որ չկա որ ընտանիքի կամ ինչ որ հիվանդ մարդու։ Ես էլի եմ ասում, աշխարհի չափ շնորհակալ եմ, աշխարհի չափ, արժեր, իրոք արժեր հիվանդանալ, որ վայելել ձեր այս սերը։ Ես ձեզ սիրում եմ բոլորիդ, շատ եմ սիրում, շատ շնորհակալ եմ, պաչում եմ բոլորիդ, էլ փող չղրգեք ժողովուրդ ջան, դատարեցրեք, փող գելը չէ, դատարեցրեք։